երեք անընդ մեջ ոչ ոքի խաղալուց հետո Լեռնային Արցախը նախորդում 0-2 հաշվով պարտվեց Չարենցավանի Վանին։ Առհասարակ վերջին 5 խաղում Լեռնային Արցախը չի հաղթում եւ այս մրցաշրջանում տեղակայվել դեռևս հանդիպումը չմեկնարկած, իսկ Adams Friday-ը խաղալու է Աչեսպային միայնակ հայտնվել, բայց Jason Bosa Racines-ը վերջինիսը շատ լավ կարողանում է համագործակցել։ Հիմա հետևենք նույն վտանգավոր պատանակում։ Մեկ ակնթարթ ուշադրության կորուստը հանգեցրեց նրան, որ Վանը խփեց իր գոլը եւ հանդիպումն ավարտվեց ոչ ոքի։ Ղևոնդյան հիմա արվածային դիրքում է եւ բացում է հաշիվը։ Այ Ղևոնդյանը այսպես շատ արագ Նոան առաջ է անցնում հաշվի մեջ 5-րդ դրոպեին։ Շատ գեղեցիկ խաղարկում, գեղեցիկ կոմբինացիա, այն ֆուտբոլը, որը ցանկանում է տեսնել Ռոբերտ Արզումանյանը իր տղաների մոտ թիմա։ Տեսանք բոլորս Լեռնային Արցախի պաշտպանները քնած էին կարծես, մի փոքր անզգույշ աշխատանք, մի փոքր ուշացում տարբեր դրվագներում եւ Ֆայք Ղևոնդյանը շատ գրագետ արվածով ստիպում է Վյաչեսլավ Գրիգորյանին գնդակահանել սեփական դարպասից։ Տեսեք, երկու հարձակվող կազմականդում է Լեռնային Արցախի ամբողջ պաշտպանությունը։ Հետևում է փոխանցում Տուգանային հրապարակի կենտրոն, հարվածում է սպեների ընթացքում Լեռնային Արցախի ֆուտբոլիստները, ավելի շատ մրցակցի կիսադաշտում են, լավ փոխանցում է Երկին Jason Racines։ Տուգանային հրապարակ է մտնում Bosa Racines-ը, չի կարողանում հարվածել Ola Olova Ayanvale Ojetunden։ Նույն ֆուտբոլիստները բավականին հաճախ շահատունուն ներառում են գրողների մեջ, փոխանցում են կատարում վերջինիս, բայց դրա մասին մի փոքր անց Նոայի հերթական մտնում Տուգանային հրապարակ, հարվածել է, պետք ուշացրեց հարվածը Լեռնային Արցախի հարձակվողը եւ Նոայի շատ արագ պատասխանը Իգբոկվե, 2-2-ի դեմ արագություն է զարգացրել ձախից միացած Լևոն Վարդանյանը, հարվածային է դիրքը, Վարդանյան 2-0 փառա եղեր այս ակագրողը։ Արժանի են ծափարությունների Նոայի ֆուտբոլիստները, երկու հոգով հիանալի հակագրող են ձեռնարկում Good News-ի Բոկվեն, պահեց գնդակը այնքան ժամանակ, հրթիռ էր զարգացրել Լևոն Վարդանյանը եւ տեսեք ինչպիսի արագություն, միացնելով մտավ Տուգանային հրապարակ եւ բավականին սառնասրտորեն խոցում է Վյաչեսլավ Գրիգորյանի դարպասը։ 6-րդ գոլը երիտասարդ հարձակվողի այս մրցաշրջանում, շատ լավ հանդիպումների շարք է անցկացնում Լևոն Վարդանյանը, ամեն ինչ կատարյալ է, սա հիանալի հակագրոյի վառ օրինակ է, երկու հոգով կրկին մրցակցի ամբողջ պաշտպանությանը։ Լավ փոխանցում է Ռոբոնդեի ուղությամբ, հասնում է գնդակը Սիմոն Ռոբոնդեին, Նոայ պաշտպանը եւ հակագրողը Լեռնային Արցախի Bosa Racines, հարվածում է Jason-ը ուղիղ շահատունու վրա էր, բայց այսօր շատ լավ է Լեռնային Արցախը գնդակ կորցնելուց հետո վերադարձնում այն դկայնքով, Վալդո Ջունիորը Լեռնային Արցախի առաջատարներից մեկն է, այս ֆուտբոլիստը Jason շատ գեղեցիկ է խաղում, Jason գողալ, տեսնում ենք որ կարճ փոխանցումները բավականին հաջող կիրառվող երևույթ են Լեռնային Արցախի կրկին նայ գնդակով կտրող փոխանցում Իգբոկվեի ուղությամբ, չգնաց մինչև վերջ Ջունիորսը, ճիշտ է մի փոքր ուժեղ ստացվեց, բայց Բերակ Լևոն Վարդանյան մեկը պումով Տուգանային հրապարակի կենտրոն հեռացնում է Խարատյանը, Ռոբերտ Բաղրամյան արվածում է Բաղրամյանը, բայց շեղ էր, խնդրեմ, ահա եւ հարձակման աշտևից առաջ խաղացում Ֆրայդեի կողմից Վարդանյան, արվածում է Վարդանյանը, փակեց Վլադիմիր Խարատյանը, արվածի ճամփորդը Jason, հերթական անգամ շատ գեղեցիկ է խաղում Jason Racines-ը, շատ լավ արագություն եւ մտնում է Տուգանային հրապարակ Jason եւ Վարդ Թույլ ստացվեց Վալդոյի փոխանցումը Աշոտ Ադամյանի ուղությամբ, հերթական հակակագրողը Good News-ի Բոկվե կրկին արագության հաշվին փորձում է շրջանցել Արթուր Խաչատրյանին եւ խախտում է կանոններ։ Good News-ի փոխանցումից հետո արդեն Լևոն Վարդանյանը խոցեց Վյաչեսլավ Գրիգորյանի դարպասը եւ հաշիվը դարձրեց 2-0 Ola Olova Ayanvale Ojetunde գեղեցիկ է խաղում և անցնում է Օջետունդե Ռուսյանը, քանի որ գլխավոր մարզիչը Արտաշես Ադամյանը որակազրկված է։ Եվս մեկ Friday լավ փոխանցում է Good News Իգբոկվե ուղությամբ, Իգբոկվե եւ Սալու Իգբոկվեին գեղեցիկ խաղարկում էր Friday, ընդհարմություն այն էլ կրկնակի Լեռնային Արցախը այսպես որոշեց մարզչական շտաբը, այսպես որոշեց անկյուն
Կաչատրյան Տուգանային հրապարակից փոխանցում կենտրոն Ռասինես չի կարողանում հարվածել։ Եվ 11 մետրանոց չկա ըստ Յուրամարտեսյանի չի ավարտվել գրոհը։ Նույնպես շատ վճռական էր իր որոշման մեջ, միգուցե եւ չկար։ Ամենայն դեպս դժվար էր նախորդ կրկնապատկերով վերջնական որոշում կայացնել Իգբոկվե, մենակ է դուրս գալիս սա 11 մետրանոցը։ Այստեղ երկու կարծիք լինել չի կարող, լավն էր Լևոն Վարդանյանի փոխանցումը եւ Արցակ Ողնը դեմ Վյաչեսլավ Գրիգորյանի Սոլիչի ձայնը լսում ենք։ Իգբոկվե, հարված եւ Գրիգորյանը փրկում է, շատ լավ կարողացավ աշխատել, հեռացնել պրոֆեսիոնալ ֆուտբոլային լիգայում է անցկացրել զորությամբ 3-րդը Ռուսաստանում Վարդանյան դարպասաձողն է փրկ Մարզաշապիկով եւ Նորիկ Մկրտչյանը 7 համարի Մարզաշապիկով դուրս կգան խաղադաշտ Արսեն Հայրապետյան բարձր է հարված Ռուբեն Տիգրան Եսայան ոչ Արսեն Հայրապետյանն էր Կարեն Նալբանդյանին է գտնում Նալբանդյան դրեց փոխանցում այսօր նույն ֆուտբոլիստները նույնպես շատ հաճախ են նման խնդրի առաջ կանգնում ուշացնում են փոխանցումները եւ այդքանով ավարտվում է գրոհը Եյսոն հերթական առաջ խաղացումը Նալբանդյանը չկարողացավ ինչպես արկն հեռացնել գնդակը եւ վտանգավոր է խաղում Նորիկ Մկրտչյանը դաշտի սահմաններում Արթուր Խաչատրյան հարվածում այժմ չենք տեսնում խաղադաշտում Կարեն Նալբանդյան փոխում է գրոհի եզրը Նալբանդյանը Իգբոկվե ունենա իսկ նոյի հերթական փոփոխությունը տեղի կունենա հաջորդ դաթարին ամենայն հավանականությամբ Վագն Հայրապետյանը մտնելու խաղադաշտ Իգբոկվեն Տուգանային հրապարակում է ձախից միացել Նորիկ Մկրտչյան շրջվում է բայց չկա շարունակություն Արթուր Խաչատրյան Վարդան Շահատունին հանգիստ ֆիքս